Ներդրվել է պրոբացիոն ծառայությունը արդեն սեպտեմբեր ամսից գործում է, ինքը ոնց որ նոր ոլական ենթադրում ու ուզում են ունենք պրոբացիայի դեպքում կամավորներ բերել քրեակատրական հիմնարկում գտնվողների հետ աշխատելու համար, բայց արդյոք այս համակարգը, այս մարդիկ այդքան դյուրին են, որ իրանց հետ հնարավոր է նման կերպ աշխատել, ինչպես անենք, որ այդ ծառայությունը չտապալվի։ Ես օրինակ շատ եմ սպասում այդ ծառայությունը, որ սկսի գործի ու ճիշտ ասած գործի, որ հասկանամ, թե իրենց գործառույթները ինչ դեր ունեն ընդհանրապես իրենք, որտեվ ինչքան հասկանում եմ, չգիտեմ, ոչ մեկ չգիտի իրանք, այդ նույն կամավորը գա այստեղ շատ լավ, թող գա, բայց ինչ անի, ինքը գիտի ինչ անի, հենց ինքը իմանա ինչ պետք է անի, մենք իրան լիքը բան կտանք անելու։ Դրա համար այսօր մի քիչ այլ կողմից է պետք հարցին մոտենան, էլի մարդիկ իրենց անելիքը պետք է իմանան։ Այսինքն մասնագետ, առաջի հերթին պետք է մասնագետ լինեն, առաջի հերթին, որովհետև այսօր նենց հարցերի շուրջ ենք, նենց ենք բախվում այդ ամենի չէ, այսինքն այդ քիչ իմացության կամ ընդհանրապես։